Հայ առաքելական Սուրբ եկեղեցուց ես ընդամենը մի պարզ պահանջ ունեմ, որպես հայ մարդ։ Ինձ չի հետաքրքրում, թե կաթողիկոսը քանի երեխա ունի։ Ես խնդիր չունեմ, եթե մեր բոլոր կուսակրոն եկեղեցականները համ կին ունենան, համ էլ կողքից 40 հատ սիրուհի։ Դա իրենց անձնական խնդիրն է, եւ եթե մեր հավատացյալ համայնքը դրան նորմալ է նայում, թող նորմալ նայի, շարունակի եկեղեցի գնալ։ Ինձ համար թե մեր կաթողիկոսը, թե բարձրագույն հոգեվորական կազմի մեծ մասը անբարոյական մարդիկ են։ Նույնիսկ եթե իրենք 100%-ով կուսակրոն կյանքով էլ ապրեն, իմ կարծիքը չի փոխվի, իրենք անբարոյական, կեղծավոր, անհավատ մարդիկ են։ Ուստի բարոյական առումով ես մեր եկեղեցուց պահանջներ չունեմ։ Իմ պահանջը իրավական է։ Որպես Հայաստանի քաղաքացի, ես ուզում եմ, որ եկեղեցու ամբողջ ֆինանսական հաշվետվությունը հրապարակվի։ Ես ուզում եմ իմանալ, թե եկեղեցին ինչպես է փող աշխատում, ով է եկեղեցուն ֆինանսավորում, ինչու է ֆինանսավորում, ինչպես է ֆինանսավորում եւ ինչ է ստանում ֆինանսավորման արդյունքում։ Ես ուզում եմ իմանալ, թե մեր բարձրագույն հոգեվորական կազմը ինչքան փող է ծախսում եւ ինչի վրա է ծախսում։ 99 թվականի հոկտեմբերի 27-ի ահաբեկչության օրվանից սկսած, այդ օրը, երբ մեր կաթողիկոսը դառավ կաթողիկոս, մինչև 2018 թվականը եկեղեցին օրհնել է մեր ժողովրդի դեմ կատարված բոլոր հանցագործությունները, անխտիր, այդ թվում բոլոր կեղծված ընտրությունները։ Կեղծված ընտրությունը ամենասարսափելի հանցագործությունն է ժողովրդի նկատմամբ։ Որպես տրամաբանող մարդ ես համոզված եմ, որ այդ օրհնանքի եւ լռության համար եկեղեցին վճարվել է։ Պարզ է, թե ումից է վճարվել։ Ես ուզում եմ նաեւ իմանալ ինչքան է վճարվել, ինչպես է վճարվել։ Մեր ժողովուրդը նաեւ իրավունք ունի իմանալու, թե կոնկրետ ինչքան փող ունի կաթողիկոսը եւ որտեղից։ Պետությունը իրավունք չունի եւ չպետք է խառնվի եկեղեցու ներքին գործերին։ Բարոյագիտության առումով, կազմակերպչական առումով եկեղեցին անկախ է, բայց իրավական առումով պետությունը պարտավոր է ստուգել եկեղեցու ֆինանսական հաշվետվությունը, որովհետև եկեղեցին բացի աստվածաբանական ասպեկտից պետության ներսում գործող ազդեցիկ կազմակերպություն է։ Իսկ ինչ կլինի, եթե պարզվի, որ մեր եկեղեցին որպես կազմակերպություն բանդիտական կազմակերպություն է, զբաղվում է արգելված գործունեությամբ, ոչ ոք չի ստուգել, ոչ ոք չգիտի։ Բոլորը փափուկ բարձ գլխների տակ մտածում են, որ քանի որ այդ կազմակերպության անունը Հայ առաքելական Սուրբ եկեղեցի է, ուրեմն այդ կազմակերպությունը չի կարող լինել բանդիտական եւ հակապետական։ Ով ասաց, որ չի կարող։ Ես ասում եմ կարող է։ Բազմաթիվ նշաններ կան, որ Հայ առաքելական Սուրբ եկեղեցին բանդիտական հակապետական կազմակերպություն է։ Որոշ եկեղեցականներ այն աստիճան են արդեն լկտիացել, որ բռնության բացահայտ կոչեր են անում։ Եթե ոչ ոք չի ստուգել եկեղեցու ֆինանսական հաշվետվությունները, ոչ մի օր թափանցիկ չի գործել ֆինանսական առումով։ Ինչ գիտեք, թե դա ինչ կազմակերպություն է։ Հարց եմ տալիս, ինչ գիտեք։